Առաջին դերատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանին, պարոն Քերոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար. Հուլիսի սկզբին այց ունեցակ Ռուսաստանի Դաշնություն, մասնավորապես Եկատերինբուրգ. Ուզում եմ նախ սկսենք նրանից, թե ինչի մասին էր այցը, ինչ հանդիպումներ ունեցաք, ինչ քննարկումներ եղան, ինչ պայմանավորվածություններ ձեռք բերվեցին, նաև գիտեմ, որ ցուցահանդեսի եք մասնակցել, համեցեք։ Այո, այնտեղ ռուս-իտալական այս անգամ ինոպրոմներ, դա Ռուսաստանի Մինպրոմտորգի կողմից կազմակերպվող ցուցահանդեսներից հերթականներ, եւ ես այնտեղ էի Ռուսաստանի իմ գործընկեր Դինիս Մանտուրովի հրավերով կարողացանք այցելել, շփվել, իրար հետ բանակցություններ ունեցանք, նաև մասնակցեցի իր կողմից հրավիրված ընթրիքին։ Բավական հետաքրքիր պայմանավորություններ ենք ձեռք բերել համագործակցության առումով, դրանցից մեկը Սպուտնիկի վերաբերյալ մեր հետագա աշխատանքներն են, մյուսը արևային տեխնոլոգիաների ոլորտում համագործակցությունը, ինչպես նաև մի շարք այլ բնագավառներում՝ Հայաստան, Ռուսաստան, Իրան եւ այլն։ Եթե չեմ սխալվում, փաստաթուղթ եւս ստորագրվել է։ Փաստաթուղթ ստորագրել եմ Սվերդլովսկի նահանգի նահանգապետի հետ, իրար հետ առևտրատնտեսական կապերը խորացնելու վերաբերյալ։ Այդտեղ էլ ունենք համագործակցության լավ հնարավորություններ գյուղատեսության մեջ, բարձր տեխնոլոգիաների մեջ եւ այլն, հա, այդտեղ մի քանի ոլորտ արդյունաբերության մեջ առանձնացված, որտեղ մենք համագործակցության հնարավորություններ տեսնում ենք, եւ նաեւ կան արդեն համագործակցության լավ օրինակներ, ուղղակի պետք է խորացնենք։ Լավը նաեւ որ Եկատերինբուրգի հետ կա շաբաթական 5 անգամ ուղիղ ավիահաղորդակցություն, ինչը շատ հեշտացնում է բիզնես անելու հնարավորությունները, եւ իհարկե դուք գիտեք Ուրալի այդ ռեգիոնը մետալուրգիայի կենտրոններից մեկն է Ռուսաստանը, եւ Հայաստանը ռուսական մետաղ սպառող երկիր է, եւ այդ առումով էլ եւս մեզ շատ հետաքրքիր է, այն որ այդ նահանգի հետ մենք ունենք ուղիղ, այդ մարզի հետ մենք ունենք ուղիղ ավիահաղորդակցություն, եւ նպատակ ունենք զարգացնել մեր ուղիղ արևտրատեսական հարաբերությունները։ Հայ համայնքի հետ հանդիպում տեղի ունեցավ։ Այո, բավական հետաքրքիր հանդիպում էր, իմ կարծիքով շատ ներդրումների վերաբերյալ խոստումներ արդյոք ինչ էլ են։ Քաղաքական թեմաների վերաբերյալ էր, իհարկե 44-օրյա պատերազմից հետո մեծ հիասթափություն կա, որը նաև մեծ բավականին մեծ առումով նաև շատ սուբյեկտիվ է, եւ լրատվամիջոցներից ստացած ոչ այնքան ճիշտ տեղեկատվության հիման վրա է այդ հիասթափությունը առաջացել։ Ես փորձեցի թե իմ անձնական օրինակի վրա, քանի որ ես եմ մասնակցել պատերազմին, թե ընդհանուր առմամբ ինչ է տեղ ունենում երկրում այդ ամենը իմ տեսանկյունից պատմելու շնորհիվ փորձեմ փոխել նրանց մոտ։ Կարծում եմ, այո, որովհետև այն տրամադրությունները, որը խոսակցության սկզբում էր, եւ այն տրամադրությունները, որ խոսակցության վերջում էր, իրաց էապես տարբերվում են։ Ամեն դեպքում ինձ թվում է պետք է երկխոսությունը հայ համայնքների հետ ուժեղացնել, որպեսզի այն անորոշությունները, որոնք առկա են մեր Սփյուռքի գործընկերների հայրենակիցների մոտ, ինչքանավորա շատ ազատվենք այդ անորոշություններից, եւ փորձենք ավելի իրար հասկանալով, իրար այդ համագործակցելով լցվենք մեր երկիրը կառուցելու եւ օր առաջ ուժեղացնելու գործին։ Պարոն Քերոբյան, Սպուտնիկ V-ի մասով գիտեմ, որ նորություն կա, դուք էլ ասացիք պայմանավորվածության մասին, եթե չեմ սխալվում, Հայաստանում պետք է շշալցվի։ Այո, հիմա սպասում ենք, մենք փորում ենք, որ սպասում ենք սուբստանցիաների առաքմանը, դա այն նյութերն են, որոնք պետք է իրար հետ խառնվելով շշալցվեն Հայաստանում,
եւ դա փորձնական շշալցման փուրն արինելու, որից հետո արդեն զուգընթաց գնան երկու process. Առաջինը շշալցված արտադրանքի որակի ստուգումն է եւ երկրորդը կոմերցիոն բանակցություններն է, որովհետեւ ըստ էության պետք է այդ արտադրելու գինը պայմանավորվել նաև, թե ինչքանով պետք է այն գործը անը, որը որ պատրաստ է եւ ունակ է դա անել, շշալցումը կանի, ինչ գումարով դա կհասնի Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի հետագայում էլ օգտագործվի բնակչությանը պատվաստելու համար։ Կառավարությունը հաստատեց Բղնձի եւ Մոլիբդենի արտահանման համար պետտուրք սահմանելու որոշումը։ Պարոն Քերոբյան, ոլորտում գերշահույթ է գեներացվում եւ դա ստիպել է, որպեսզի նման կտրուկ որոշում կայացվի։ Այո, եւ Հայաստանը այստեղ բացառություն չի, այդ գործողությունը մեզանից մի փոքր առաջ արել է Ռուսաստանը, իսկ Ռուսաստանից մի փոքր առաջ էլ արել է Չիլին։ Եվ այս որոշումը իրականում մղված է նրան, միտված է նրան, որպեսզի Հայաստանի Հանրապետության ընդերքը, որը ժողովրդինն է եւ պետական սեփականությունը, ընդերքից դուրս եկող օգուտը հնարավորինս արդար բաշխվի հանքարդյունաբերողների եւ պետական բյուջեի միջև եւ ժողովրդի միջև, պարոն Քերոբյան։ Դե այն համակարգը ռոյալտիները, որը ընդերքը 30 տարի հիմնականում գտնվել է նախկին իշխանության ներկայացուցիչների ձեռքում եւ այսօր էլ նրանցից շատերը հանդիսանում են որպես սեփականատեր։ Եթե ես ճիշտ, երբ ես նախարար չէի, ես ասում եմ, որ ընդերքը կեղեքվում է։ Հիմա ուղղակի պետք է նշեմ, որ այն ռոյալտիների համակարգը, որ գործում է, չի համապատասխանում արդար բաշխման մեր պատկերացումներին եւ իհարկե էկոնոմիկային նախարարությունը, որը ըստ էության պատասխանատու է նրա համար, որպեսզի ռեսուրսները այնպես բաշխեն, որպեսզի Հայաստանի տնտեսությունը ինչքան ավելի արագ առաջ ընթանա, տեսնելով այդ ռոյալտիների հետ կապված հնարավորությունները, այսպես անվանենք, առաջարկությամբ հանդես եկավ կարճաժամկետ եւ ավելի երկարաժամկետ լուծումներով։ Կարճաժամկետ լուծումը դա անապախ լիցենզիոն տուրք կիրառելն է, ինչը հիմա պետք է արվի։ Հա, հիմա նախագիծը գնաց ազգային ժողովի հաստատելուց հետո, իշխանավորը շուտ դա հաստատել եւ իրագործել, որպեսզի այն հնարավորությունները, որոնք այսօր արկա են եւ իհարկե արկա են նաեւ մի փոքր առաջ էր, որովհետև տարվա սկզբից է այս գերշահույթները գոյանում, իրագործենք, հա, եւ այդ հնարավորությունները իրագործելով նաեւ հնարավորություն տանք լուծել այն բազմաթիվ խնդիրները, որոնք այսօր մեր կառավարության առջև կանգնած են, սկսած անվտանգային, վերջացրած տնտեսական խնդիրներ, չնայած այդտեղ այդ անվտանգային եւ տնտեսական խնդիրները զուգահեռ են գնում մեր իրականության մեջ, իսկ երկարաժամկետ լուծումը դա ռոյալտիների համակարգի վերականգնումն է, վերանայումն է, եւ այստեղ մենք իհարկե շատ լուրջ աշխատանքային խումբ կձևավորենք եւ արդեն այդ ձևավորման փուլում են գտնվում, որտեղ կներգրավենք նաեւ համաշխարհային կլասի մասնագետների, ովքեր ունեն լուրջ փորձ ռոյալտիների համակարգերի ճիշտ աշխատանքը ձևավորելու մեջ։ Պարոն Քերոբյան, արտահանումն աճում է, դուք էլ եք այդ մասին բազմիցս հայտարարում, բայց ներդրումների մասով կարծես որևէ դրական առաջընթաց հասարակությունը գոնե չի տեսնում, որտեղ են թաքնված խնդիրները։ Նախ այդպես չի, որ չի տեսնում, ասենք այստեղ շատ կարևոր է, թե ինչ աղբյուրներից ենք մենք լսում, հա, այս վերջերս հայտարարվեց 174 միլիոն դոլարի ներդրման մասին խոշորագույն արևային կայանի մեջ, եւ ես չեմ կարծում, որ դա ներդրումների բասեկալության մասին է խոսում, տարվա սկզբից այդ բազմաթիվ անգամ ես խոսել եմ տարբեր ներդրումների մասին, եւ ընդհանուր առմամբ
Մեր երկրում տարեկան միջինը մոտ 2 միլիարդ դոլարի ներդրում են տեղի ունենում 2019 թվականին, մի փոքր ավելի շատ քան 2020-ին։ Իհարկե մենք պետք է փոխենք այդ կորը եւ այնպես անենք, որ մոտավորապես տարեկան 5 միլիարդ դոլարի հասնենք մեր ներդրումներից ավելը։ Այս մեր առաջիկա 5 տարվա պլանների մեջ մենք նախագծել ենք այնպիսի կառավարության ծրագրեր, որոնք պետք է օգնեն խրախուսել եւ խթանել ներդրումների նոր հոսքը, օրինակ դրանցից մեկը մասնավոր ներդրումների դիմաց պետական կամ կառավարության կողմից օժանդակող ներդրումների իրագործումն է, ասենք օրինակ ինչ որ մի մասնավոր ընկերություն գալիս է գործարան սարքելու կամ որևէ այդ դրանք արտոնություններն են, չէ, թե օժանդակություն, պարզապես օժանդակությունը, ասենք ինչ որ մի մասնավոր ընկերություն ներդրում է անում կոնկրետ օբյեկտում, ներդրումային, իսկ մենք ինֆրաստրուկտուրային մեջ, հա, կլինի ճանապարհ, հուսանք, ջուր, գազ եւ այլն, այսինքն մենք փորձելու ենք այնպես անել, որ ներդրում անողը շարգրգրված լինի դա անել եւ ստեղծելու են գրավչության էլեմենտներ, հա, այդ ներդրումները անելու մեջ, որպեսզի ներդրողները, ասենք աշխարհի քարտեզի վրա գերադասեն Հայաստան այլ երկրներից, հա։ Պարոն Քերոբյան, վարչապետ կառավարության նիստում այս տարվա համար 6% տնտեսական աճ կանխատեսեց։ Կիսում եք այս տեսակետը։ Դա պեսիմիստիկ սցենարն է, քննարկող։ Իրականում ես մնում եմ իմ կարծիքին, որ կարծիքին չէ, մեր պլանով 10-11% տնտեսական աճը շատ ռեալիստիկ է։ Սպասել։ Դե տեսնում եք, տարվա սկզբին 1.5% էր տնտեսական աճի կանխատեսումները բոլորի կողմից։ Հիմա արդեն 6%-ը հորոտեսական սցենարն է։ Մի քիչ էր որ գնանք առաջ։ Ձեր վստահության հենքը որտեղ է։ Անցած 6 ամիսների ընթացքը, հա, ասենք վիճակագրական տվյալները ցույց տալիս, որ իմ հենց դա է իմ վստահության հենքը, բայց եթե լուրջ խոսենք, ապա ես քանի որ բիզնեսից եմ գալիս եւ շատ ավելի շատ ինչ-որ իմ մաշկի վրա կարողանում զգալ, ասենք Հայաստանի տնտեսության կառուցվածքը, տնտեսության հնարավորությունները եւ նաեւ շատ եմ շփվում տարբեր ոլորտի բիզնեսմենների հետ, հասկանում եմ իրենց պլանները եւ այլն, մոտավորապես ասենք կարողանում եմ գնահատել, բայց բացի դրանից մենք ունենք նաեւ մոդելներ, որոնք կարողանում ենք հաշվարկել, թե ինչպեսին է լինելու աճը եւ ըստ էության մեր կանխատեսումները այսօր իրականությանը ամենաշատն են համընկնում, քան ասենք նույն արժեթի միջազգային հիմնադրամը, Հայաստանի հանրապետության կենտրոնական բանկը, նույնիսկ ֆինանսների նախարարությունը, իրենց բոլորին, ասենք մի քիչ ես բանկ անեմ, բայց մի քիչ իրականությունից կտրված բան են, ավելի տեսական մոդելներ են, այդ տեսական մոդելների մեջ ասենք ներդրված չի այն կոնկրետ ներդրումային ծրագրերը, որը մենք գիտենք, էլի, երբ մենք ասենք այդ մեր իմացած ինֆորմացիան գալասը ձեռքով մտցնում ենք, ասենք մեր հաշվակների մեջ, մենք ստանում ենք ուրիշ պատկեր, այն պատկերը, որը չեն տեսնում այդ պրակտիկ ինֆորմացիան չտիրապետողները։ Կառավարությունը նախատեսում է Հայաստանում հիմնել 3, եթե չեմ սխալվում, արդյունաբերական գոտի Գյումրիում, Արարատում եւ Մեղրիում։ Սյունիքում Մեղրի ազատ տնտեսական գոտի ունենք, չէ՞։ Ինչ վիճակում է։ Դե ինքը, եթե դուք այնտեղ եղած ենք, տեսնեք, որ դա ընդհանրապես մի շենք է, այսինքն ըստ էության այնտեղ ազատ տնտեսական գոտին ընդհանրապես տարածք է, որտեղ ոչ մի բան չկա, հա։ Եվ այստեղ խնդիրը ստեղծել ժամանակակից ենթակառուցվածք, ինֆրաստրուկտուրա, որտեղ ինչ որ մենք կգա կբերի կդնի իր հաստոցը կամ իր փաթեթավորման սարքավորումը եւ կսկսի աշխատել, եւ կարիք չի լինի կառուցել զրոյից նոր շենք, հա, կառուցել նոր ենթակառուցվածքը, այստեղ այն ինչ որ մենք պլանավորում ենք այնտեղ անել, ստեղծել այն ժամանակակից ենթակառուցվածքը, որտեղ հնարավոր է հեշտությամբ սկսել բիզնես, եւ դա իրականում նույնիսկ այսօր է ես քննարկում Եվրամիության մեր գործընկերների հետ, որ իրենց կողմից Սյունիքին հատկացվելիք 80 միլիոն եվրոյին
համարժեք գումարի մի մասը կարող է նաև ուղղվել ասենք այս ծրագրի իրականացման գոտու, հա, իրականացմանը։ Մեկնարկ աշխատանքների տրված է արդեն։ Չէ, հիմա մենք կոնցեպտի նախագծման փուլ ունենք, հա, եւ շատ շուտ արդեն կանցնենք ավելի պրակտիկ գործողությունների։ Պարոն Քերոբյան, անդրադառնանք կրկին ներդրումներին։ Տեսեք, այս վերջին 2-3 տարիների ընթացքում շատերը փաստում են, որ երբ որոշում են ու վերադառնում են Հայաստան ներդրումներ կատարելու համար, բախվում են մի շարք խնդիրների, մասնավորապես բյուրոկրատական քաշքշուկների, եւ մի մասը այդպես էլ նեղանում է, չգիտեմ, երկրից թե կոնկրետ գերատեսչությունից կամ ղեկավարից գերատեսչության եւ հեռանում է։ Այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում այս ընթացքում, որպեսզի չնեղացնենք ներդրողներին, որովհետև դուք էլ կփաստեք, նրանց Հայաստան բերելը շատ դժվար աշխատանք է, իսկ բերելուց պետք է մի փոքրել փայփայել, այո, որպեսզի չհեռանան նրանք։ Լրիվ իրավացի եք, եւ այստեղ միակ բանը, որ պետք է անել եւ մենք անում ենք, դա կառուցվածքային ռեֆորմներն են։ Համակարգը պետք է ձևափոխել այնպես, ինչպես օրինակ ձևափոխել այնպես, որպեսզի ինքը աշխատի, նույնիսկ ես կասեի, մասնավոր բիզնեսի տրամաբանությամբ, այսինքն գալիս է հաճախորդը, պետք է իրեն սպասարկել ինչքանով է լավ, հա, այս դեպքում հաճախորդը ներդրողն է, եւ այն օրենքների շրջանակում, որում իրավունք ունի պետական պաշտոնյան աշխատել, պետք է մատուցել հնարավորինս լավ ծառայություն, որպեսի մարդը իրական գող լինի եւ ուզենա երկրորդ անգամ էլ մոտենա այդ պատուհանը եւ երկրորդ անգամ էլ ներդրուման, հա, այդ երկրում, այսպես ասենք։ Տեսեք, շինարական շատ ընկերությունների ղեկավարներ փաստում են, որ շին թույլտվություն տալու համար պարզապես Երևանի քաղաքապետարանը ամիսներով անգամ 1 տարով այսպես սառեցնում է գործընթացը։ Մի քիչ իրավիճակը փոխվել, հա, որտեվ իմ գլխավորությամբ գործում աշխատանքային խումբ, որը շաբաթական 2 ժամ զբաղվում է կառուցապատման եւ շինթույլտվությունների խնդիրները լուծելով։ Բավական շատ խնդիրներ արդեն լուծվել են եւ իրավիճակը իմ կարծիքով բավականին փոխված է այն նրանից, ինչ որ դուք գիտեք, որովհետեւ ես վերջին մի քանի ամիսներին մեր առաջ աշխատանքի շնորհիվ, նաև մեր առաջ աշխատանքի շնորհիվ իսկական շինարական բում է, բավական տեսնել, թե ինչքան վերամբարձ կռունկներ են հայտնվել քաղաքում։ Եվ արտաքին պարտքի չափը հասել է ռիսկային մակարդակի, այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են իրականացվում կամ ինչ աշխատանքներ պետք է իրականացվեն։ Ես չի ասի, որ ռիսկային չափի է, օրինակ աշխարհի միջին պարտքը նա հարաբերակցությունը 99% է, այն դեպքում, երբ որ Հայաստանի պարտքը նա հարաբերակցությունը անցած տարվա վերջին 63%-ի կարգի էր, եւ այս տարվա պլանը 66%-ն է, իրականում կարծում եմ, որ ավելի քիչ կլինի, որովհետեւ այս 66%-ը հաշվարկված էր ավելի ցածր տնտեսական աճի, ավելի քիչ հարկային եկամուտների, ավելի քիչ հարկային եկամուտների վրա։ Հիմա համ մենք ավելի շատ գումար ենք հավաքում որպես հարկային եկամուտ, նաև տնտեսական աճն ավելի շատ, այսինքն հնան ավելի բարձր կլինի եւ պարտքը նաե համեմատ ավելի ցածր կլինի, բայց այնուամենայնիվ պարտքը նա հարաբերակցությունը չպետք է դառնա գերնպատակ։ Գերնպատակը այսօր մեր համար դա քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի ամբողջական իրագործումն է, եւ այնտեղ իհարկե դուք գիտեք, որ շատ ամբիցիոզ խոստումներ կան, 2500 կիլոմետր ճանապարհ, 500 միլիոն խորանարդ մետր ջրամբարներ, 300 դպրոց, 300 մանկապարտեզ, հիվանդանոցներ 50 եւ այլն, հա, 80 միլիարդ մշակող արդյունաբերությանը, 3 արդյունաբերական գոտի, սրանք այն գործողություններն են, որը մենք կարծում ենք պետք է անել ամենաքիչը, որպեսզի մեր երկիրը հնարավորություն ունենա դիմագրավել այն մարտահրավերներին, որոնք կանգնած են մեր առջև, եւ
Եվ իհարկե դրանք պետք է անենք եւ արդեն դրանից դրան անելու զուգընթաց պետք է նաեւ ապահովենք խոհեմ հարկաբյուջետային քաղաքականություն, որպեսզի մեր երկիրը մնա վստահելի միջազգային ինստիտուցիոնալ ինվեստորների առջև։ Եվ դուք հաճախ եք խոսում նոր աշխատատեղերի մասին ձեր հարցազրույցներում, առաջիկայում ինչ սպասել այդ ուղությամբ։ Ինչ կոնկրետ ներդրումային ծրագրեր կան, որոնք առաջիկայում գոնե տեսանելի կլինեն։ Բավական շատ են, այսպես ասեմ, հուսալ որ կլինի մի մի նոր ներդրում, որտեղ մի 10,000 մարդ կաշխատի միանգամից, դեռ չի կարելի, բայց ես կարող եմ ասել, որ մենք նախանշել ենք 5 նոր նախընտրելի տնտեսության ճյուղեր, որոնք պետք է թույլ տան, որպեսզի մենք մեր երկրում ստեղծենք մեծ քանակի աշխատատեղեր։ Դրանցից մեկը արևային տեխնոլոգիաներն են, և այստեղ մենք հույս ունենք, որ Հայաստանը կարող է հավակնել ունենալ լուրջ դերակատարություն աշխարհի արևային տեխնոլոգիաների շուկայում։ Դա իր մեջ ներառում է թե արևային էլեկտրակայանները, բայց նաև արևային պանելների արտադրությունը, բայց նաև արևային տեխնոլոգիաների ստեղծումը, որովհետև ըստ էության մենք չենք ուզում լինել միայն արևային տեխնոլոգիաների սպառող, մենք ուզում ենք նաև լինել արտադրող։ Երկրորդը դա քիմիական արդյունաբերությունն է, այստեղ մենք հույս ունենք, որ այդ ոլորտում էլ կարողանանք բեկում մտցնել և վերականգնել մեր երբեմնի հզորությունները, որոնք իհարկե շատ բարձր մակարդակի վրա են եղել Սովետական Միության վերջի տարիներին, տասնամյակում։ Երրորդը դա թեթև արդյունաբերությունն է, և այստեղ մենք կարծում ենք, որ հնարավորություն կա ստեղծել մեծ քանակի աշխատատեղեր գյուղերում, և դա թե աղքատության կրճատում է, թե կանանց համար աշխատատեղեր են, իհարկե դա այն ոլորտն է, որտեղ իհարկե արտադրողականությունը շատ մեծ չի, բայց հնարավորություն կա, և այսօրվա շուկայական կոնյուկտուրան այնպիսին է, որ կա հնարավորություն մեծ քանակի աշխատատեղեր ստեղծել։ Չորրորդը դա ֆինանսական ենթակառուցվածքների զարգացումն է, և այստեղ մենք հույս ունենք ստեղծել այն ենթակառուցվածքները, որոնք պետք է լրացնեն բանկային համակարգին։ Դա հրեշտակային ֆինանսավորումն է, վենչուրային և ներդրումային ֆոնդերն են, կորպորատիվ պարտատոմսերի շուկան է և կապիտալի շուկաներն են, բաց բաժնետիրական ընկերությունների դաշտը։ Եվ իհարկե մետալուրգիական ոլորտը, որտեղ մենք հույս ունենք, որ մոտ ապագայում կունենանք թե պղնձաձու լարան, թե ոսկու վերամշակման գործարան, աֆինաժի գործարան, և թե կխորացնենք արժեշղթան ավելի բարդ արտադրանքների արտադրությունը։ Օրինակ, անցած շաբաթ մենք կաբելի գործարանի համար արտոնություններ, էլեկտրական մալուխների գործարանի համար նոր արտոնություն, նոր տիպի արտոնություն տվեցինք, որը իհարկե տիպը նոր չի, բայց առաջին անգամ տվեցինք այդ արտոնությունից ընկերությանը։ Իհարկե այդ գործարանը դեռևս իր հումքը ներմուծում է Ռուսաստանից, բայց կարծում եմ, որ մեր պղնձաձու լարանի աշխատանքից հետո մենք կարողանանք արդեն այնպես անել, որ ստեղծվեն արտադրության հաջորդ շղթաները, և մենք ավելի խորացնենք, այսինքն բազմակայլ դարձնենք արտադրությունը Հայաստանում, և պարզ ապրանքների արտադրությունից գնանք ավելի բարդ ապրանքների արտադրություն, որտեղ շատ մարդկանց ներգրավածություն կա, և նաև շատ գիտելիքների ներգրավածություն կա, շատ տիպի գիտելիքների ներգրավածություն կա, ի՞նչ այլոց դա ևս մեր կուսակցության նախընտրական ծրագրի մեջ կա, այսինքն տնտեսության բարդության աստիճանը էապես մեծացնել, այսինքն որպեսզի մենք պարզ բիզնես անելուց փոխակերպվենք բարդ և գիտատար բիզնես անող կամ արտադրություններ ունեցող երկրի։ Պարոն Քերոբյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանի հետ։
Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։